Շատ լավ խաղացինք։ Վերջի կարևոր բանը հետո որ հաղթեցինք, ես իմանում եմ էլ շատ լավ ենք կարող խաղանք։ Ամեն սիրար հետ խաղացինք, հետա կարևորը, կարևորությունը հետա։ Կարևոր բանը հետո որ հաղթեցինք։ Առաջին աշխարհի հավաքականում մարդաշատիկությանը ինչ տպավ, ինչ զգացի երկրպագուների աջակցությունը։ Շատ ուրախ եմ առաջերտին, որ Հայաստան եմ, հայերի համար եմ խաղում, հետո շատ հանգիստ էր իմ համար, որտեղ ճիշտ իմ տունն է լինի։ Հետո այդտենց իմ զգում, շատ ուրախ եմ։ Այդ բասկետբոլ, որտեղ որ կա, բանը նորմալ է, բայց ստեղ որ կաս ուրիշ ձևի է, իմանում ես սրտով ես խաղում, որտեղ հայերի համար ես խաղում, սա այդտենց զգացիմ։ Հա, բասկետբոլ մեծ ձև մեր բանը, որ մանում ես մենակ քորթի վրա չես, դու սերն էլ իրար հետ եք, անել քորթի վրա իրար հետ եք, տրամար, որ մենք իրար հետ որ կանք, շուտ իրար հետ ընկերություն ենք անում, հետո քորթի վրա հանգիստ էլ նորմալ ամեն ինչ մեր համար։ Բասկետբոլ, բասկետբոլ, շատ ուրախ եմ, որ խաղեմ, ուզում եմ ինձնից խաղեմ, չեմ կարող սպասեմ։ Հա, դա ճիշտ է, կարող եմ շատ լավ խաղամ այդտենցի։ Եսի շատուց է այդտենց դիֆենսի չեմ խաղացել, տրամար մեծ ձև էր իմ համար, բայց հիմա որ անցացրամ, էլ մյուս խաղերը լավ եկել տրամը։ Ինչ ես ստացում, սա փոխարինա թե ավելացնես ավելի։ Իրանց դիֆենսը շատ լավ էր, հետի ասեմ, տրամար թերնովեր ստացամ շատ, բայց իմանում ես էլ շատ կարող եմ լավոտ խաղամ, ճիշտ ես ասում, որ թերնովեր շատ ունեցամ, հետի պետք է սարքեմ, ճիշտ, մերսի, մերսի։